Ejana. Alexandram e ti poxci, e ti ardaknoci poxa. Հիասթափություն ու անորոշություն. Խաղողն այս տարի գուցե այդպես էլ թփերին մնա. Խաղողագործները կրկին փաստի առաջ են կանգնել, չեն կարողանում բերքը վաճառել. Եթե անգամ ստացվում է, մթերման գինն է շատ ցածր. Խաղող աճեցնելու ծախսերը, սակայն, զուգահեռ ավելանում են. Գյուղացիները բողոքի ցույցեր, ակցիաներ են կազմակերպում, բայց ասում են, սայլը տեղից չի շարժվում. Խաղողը տարավ անպատվաբեր բերք. Խաղողը դա պետք է հրաշքա, հրաշք, խաղողից ամեն ինչ են ստանում. Վայլուտայա. Ես խաղողով տունել եմ առել, ավտոներ եմ առել, երեխեքս փոքր են ելել, բայց ես ու տարավ ի՞նչ բան. Արմավիրի մարզի Առատաշեն գյուղից Մուշեղ Մելքոնյանի այգին այս տարի շուրջ 30 տոննա բերք է տվել։ Գործարաններից մեկի մոտ երկար հերթերում կանգնած բեռնատարներից մեկն իրենն է։ Մթերումը ցաղիս ուրախությունն է, բերք հավաքը։ Լավ մթերվի, նորմալ գնով տան ժամանակին տան մարդիկ իրանց դարդին դարմանել են։ Շատերն արդեն հիասթափվել, քանդել են այգիները, իսկ դա մեր կյանքի գործն է, նեղսրտում է Մուշեղ Մելքոնյանը։ Հայաստանցի խաղողագործները հիմնական եկամուտը ստանում են բերքը գործարաններին վաճառելուց։ Գյուղատնտեսական տարվա ընթացքում նրանք մեծ գումարներ են ծախսում, այն հաշվարկով, որ աշնանը դրա դիմաց բավարար գումար կստանան, բայց գալիս է սեպտեմբերն ու փաստի առաջ են կանգնում։ Անկում ես հետում, որտև կոմունալը ամեն ինչ սա թանգ են, իսկ պտի տան, որ դու կարենաս այդ բանվորի հարցա, մեխանիզմա, բուժումա, դեղորյակա, վլան, բեվան, եթե չտվին, ուրեմ դու հետպես անդուն, հիմա մեր մոտ արդեն կանդում այդում հաղողը, շատ են կանդում, որոշեր են չթաղեն անգամ։ Խաղողագործները դեռ կես տարի առաջ էին կանխատեսել իրենց գլխի գալիքը։ Ռուս-ուկրաինական պատերազմի առաջին շաբաթներին կառավարությունն էլ չէր թաքցնում մթերման սեզոնին խնդիրներ են ծագելու։ Հայաստանից Ռուսաստան և Ուկրաինա արտահանվող ապրանքների ցանկում զգալի մաս են կազմում հենց ալկոհոլային խմիչքները։ Արտահանվում է Հայաստանում արտադրված խմիչքների մոտ 80%-ը, ընդ որում ամենամեծ շուկան արևմտյան խիստ պատժամիջոցների տակ հայտնված Ռուսաստանն է։ Այսինքն դեռ մարտից էր ակնհայտ, որ խաղողագործների համար բարդ տարի է լինելու։ Ոլորտի պատասխանատու էկոնոմիկայի նախարարն այն ժամանակ հայտարարում էր, տնտեսվարողներին աջակցելու համար քայլեր են նախաձեռնել։ Խաղողագործները դժգոհում են, մթերման խնդիրը չի լուծվել, ուրեմն այդ քայլերը կամ չեն կատարվել, կամ էլ դրանք արդյունավետ չեն եղել։ Մենք էլ անորոշ ենք, սպասում ենք, արդեն բերք հավաքի ժամանակը, ասենք անորոշ բերքը մնում առանց անձնի։ Իրավիճակը մեղմելու համար կառավարությունը նախորդին որոշեց բարելավել բերքի ընդունման համար ընկերություններին տրամադրվող վարկերի արտոնյալ պայմանները, որպեսզի նրանք կարողանան ավելի շատ խաղող մթերել գյուղացիներից, իսկ մթերման գների նվազումը կառավարությունը պայմանավորում է դոլարի փոխարժեքի անկմամբ։ Արդյոք գործադիրի որոշումը կմեղմի դրությունը։ Կոնյակ արտադրող խոշոր ընկերություններից մեկի ներկայացուցիչը, որը չցանկացավ ներկայանալ, ասաց, որ այս քայլը կարող է նպաստել մթերումների ծավալի ավելացմանը, բայց եթե նկատեց, իրենք իրենց նախապես ծրագրված մթերումներն են կատարում ու հիմա ավելին ընդունել չեն կարող։ Բերքն այս տարի ավելի շատ է, քան պահանջարկը, ասում է ընկերության ներկայացուցիչը։ Մենք աշխատում ենք, իրանցը վերցնում ենք նոր, եթե ունենայինք նոր կարողություններ, ռեզերվուարներ, ելի կարողանանք վերցնել մարդկանց, որքանով կարողանանք կոնկրետ, որտեղ մենք էլ շատ տավ հասկանում ենք, որ գյուղացին ամբողջ տարի աշխատում է, որպես այս բերքը ստեղծում, հիմա խնդրի առաջացանում չի կարողանում հասնել։ Գործադիրի հաշվարկներով Հայաստանում այժմ շուրջ 30,000 տոննա խաղողի մթերման խնդիր կա։ Ազատության հարցմանն ի պատասխան էկոնոմիկայի նախարարությունից չեն թաքցնում։ Համատարած գնաճի ֆոնին ավելացել է խաղող մշակելու ինքնարժեքը, քաղաքացիների դժգոհությունն ըստ էության արդարացի համարելով, ում ինչ պատասխանատուները վստահեցնում են, իրադրությունը մեղմելու համար քայլեր են ձեռնարկում, գյուղացիները նահազանգում են, ամենաշատը մի քանի շաբաթում են։ Հետո իրենց քրտինքով աճեցրած խաղողը ոչ գինու, ոչ կոնյակի համար պիտանի չի լինի, բերքը ջուրը կգնա։